առումով։ Արմենուհի Կյուրեղյան։ Իսկապես շատ կարևոր օրենքի մեջ փոփոխությունների առաջարկ են քննարկում եւ մինչեւ իմ ելույթը սկսել է պարոն Բագրատյան հանձնաժողովում ամեն դեպքում ընդդիմության ներկայացուցիչները կողմ չեն արտահայտվել, հա, եւ խնդրում եմ այնպիսի կոնտեքստով չարտահայտեք ձեր նախադասությունները, որ նման տպավորություն չթողնի։ Ես ուզում եմ խոսել նորից, հա, հոդված 10-ով փոփոխությունների առաջարկի հոդված 10-ով ներկայացված փոփոխության մասին ամեն դեպքում 27-րդ հոդվածը, որը շատ ինքը վտանգավոր փոփոխություն է ենթադրում, այո, պարոն Տերտերյան, հնարավոր է, որ ենթադրաբար նման կիրարկումներ չլինեն այս փոփոխության, բայց անհնարին նույնիսկ հավանականությունը 0 պատահարը անհնարին պատահար չէ։ Եվ եթե ասում ենք, որ կիրարկման հավանականությունը 0 է, դա դեռ չի նշանակում, որ որևէ մեկի մտքով չի անցնելու օգտագործել սա, եւ առավել եւս ես համոզված եմ, որ այս փոփոխությունը հաստատ որևէ համայնքում կիրարկման նպատակով է բերված։ Ինչ է նշանակում, ասում եք, համայնքի ղեկավարի կողմից 1 ամսից ավելի իր ծառայողական պարտականությունների կատարման անհնարինության դեպքում մինչև դրա առաջացնող հանգամանքների վերացումը վերջինիս լիազորությունների կատարումը դրվում է համայնքի ղեկավարի տեղակալի վրա, իսկ այդ պաշտոնը թափուր լինելու պարագայում մարզպետը նշանակում է համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Իսկ դրա վերևի կետում նաև այդ բացակայությունների դեպքում վարչապետը նշանակում է քաղաքային բնակավայր ընդգրկող, մարզպետը բացառապես գյուղական բնակավայրերից համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Վաղուց արդեն մենք համոզվել ենք, որ ժամանակավոր համայնքի ղեկավարի այսօր արդեն նաև առաջարկում է տեղակալի, հա, պաշտոնակատարների նշանակման լիազորությունը տալիս ենք վարչապետին կամ մարզպետին։ Ինչու ենք մենք ավելացնում լիազորությունները եւ դրանով իսկ սահմանափակում մասնակցային հնարավորությունները։ Ուր մնաց ինքնակառավարումը, ես մի անգամ ասել եմ եւ ելի եմ ասում, տեղական ինքնակառավարման արմատական բանալի բառը ինքնակառավարումն է։ Ինքնակառավարում, այսինքն մենք բնակիչին զրկում ենք իր կողմից ընտրված մարդու միջոցով համայնքի ղեկավարման գործերը ղեկավարելը։ Ինչ է նշանակում, մարզպետը նշանակում է, վարչապետը նշանակում է։ Պրակտիկայում մենք արդեն տեսել ենք ինչպես է վարչապետը նշանակում, ինչպես է մարզպետը նշանակում, ում է նշանակում նրանց, ովքեր որ առաջիկայում ընտրություններում եւ հետո նաեւ ընտրություններից հետո եթե իրենց համար որ ցանկալի տեխնացուներ են ընտրվել, ոչ համայնքի ղեկավարներ են ընտրվել, նրանց մեկուսացնել եւ նորից բերել իրենց ԺՊ-ներին։ ԺՊ-ների աշխատանքի գործունեության ոճը այդ մենք արդեն տեսել ենք, ծանոթ ենք։ Եվ եթե մինչեւ հիմա այն կիրարկվում էր արդեն լիազորությունները ավարտած համայնքի ղեկավարների համար, ապա հիմա փորձ է արվում նաեւ մյուս դեպքերի համար։ Այնպես որ սա շատ լուրջ խնդիր է եւ մենք պետք է իսկապես մտածենք այդ մասին։ Եվ մի բան էլ առաջիկա ընտրությունների շատ կներեք Առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, հա, նոյեմբերի 14, դեկտեմբերի 5, ես պարզապես կոչ եմ անում մեր ժողովրդին, մասնակցեք եւ մի թողեք, որ ձեր չմասնակցությունը կամ անվավերները գնան փոշիացնվեն եւ ընտրվեն ձեր չմասնակցությամբ տոկոսային բարձր, հա, ներկայացվածությամբ, ձեր չմասնակցությունը նպաստում է տոկոսային ցածր մասնակցություն, հետևաբար տոկոսային ցածր մասնակցության դեպքում ներկա իշխանությունների հավաքած ձայների մանդատների ավելացում, այսինքն դուք ձեր չմասնակցությամբ նորից նպաստում եք ներկա իշխանությունների վերարտադրմանը, կոչ եմ անում անպայման գնալ եւ երբևէ ձայնը չտալ գործող իշխանությունների տեխնացուներին։ Տիկին Կյուրեղյան, հիմա օրինակ իշխանության տեխնացուեն որ ստեղ ելույթ ունենա, էլի ընտրական կոչեր անի։ Ես կարծում եմ ճիշտ կլինի բոլորով ֆիքսենք, որ ոչ մեկ ստեղ քարոզարշավ չանի, էլի։ Եթե օրինակ ես չեմ ասում կոնկրետ դեպքի մասին, ասում եմ ֆիքսենք, որ չարժի ստեղ տենց բան անել։
Չարժի, որովհետև հարցը ուրիշ է, այստեղ մենք չենք քննարկում թիմ ընտրությունների քարոզարշավը։ Արթուր Սարգսյան։